Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, այսօր post-scriptum-ի եթերում ունեմ շատ հետաքրքիր անակնկալ, անակնկալ եմ ասում, որովհետև այն անձնավորությունը, ում այսօր ես կներկայացնեմ, բավականին երկար ժամանակ է հանդիպում չի ունեցել նման հարթակում իրեն սիրող հանդիսատեսի հետ։ Եվ այսպես սիրով ներկայացնում եմ երգիչ Դավիթ Մինասյան, բարի երեկո։ Բարի ձեզ։ Ես շատ ուրախ եմ, որ տարիներ անց մենք հնարավորություն ունենք նաև այս հարթակում հանդիպել եւ ես ուրախ եմ, որ երկար տարիների լռությունից հետո ի վերջո կարողացա դառնալ այն մարդը, ով համոզեց ձեզ գալ եթեր եւ եթերում մի փոքր բացահայտել ինչով է զբաղվում Դավիթ Մինասյանը այսօր եւ ընդհանրապես ինչ է մտածում եւ ինչ սպասելիքներ ունենանք մենք Դավիթ Մինասյան երգից։ Շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր գտնում եմ այստեղ, ոնց քիչ առաջ կրկնեցիք երկար տարիներից հետո վերջապես երգում եմ։ Բավականին երկար տարիներ չերգեցի եւ շնորհակալություն եմ ընկերներին, բնականաբար, որ օգնեցին օգնել, համոզել, ես կասեի համոզել։ Վերջին անգամ ձեզ բեմի վրա տեսել եմ 7 տարի առաջ, մենք հյուրա խաղերի էինք գտնվում եւ իհարկե այդ տպավորությունները կան եւ 7 տարի շարունակ բոլորս բոլոր ընկերներով անընդհատ ասում էինք երբես երկելու երկիր, երկիր, երկիր եւ վերջապես հասանք։ Հա։ Մեր նպատակին։ Այո, հասանք։ Հասանք եւ շնորհակալություն եմ հայտնում Վահագին Գրիգորյանն ամենակարևորը։ Ինքը չլիներ, ես երևի տենց կարողա չերկեի ու չերկեի։ Պաստորան, մենք բոլորս հետ Վահագը։ Դե ճիշտն ասած, ոնց ասեմ, Վահագը անցած տարի ես։ Անկեղծ ասած, ուզում եմ, որ մի քիչ շատ խոսենք այդ պատմության մասին։ Անցած տարի Վահագը միամիտ հանդիպեցինք ստեղ, ասեց, «Խիչ ես երկում»։ Չնայած անցած տարի չէ, մի երկու տարի առաջ էր, ասի, «Չեմ ուզում»։ Ուտես մի հատ պահ էր իմ մոտ, մի 7-8 տարի տևում էր այդ ամենը, չէ՞, որ բացարձակապես չէի ուզում երկել։ Բայց զարմանալի է, որովհետև իրականում ձեզ ճանաչելով եւ իմանալով այն ուղին, որ դուք անցել եք ձեր մտածողությունը, ես գիտեմ, որ երգը ձեր կյանքն է։ Նման երկար դաթար եւ ցանկություն չունենալ զբաղվելու այն գործով, որը ձեր էությունն է, ինչու՞։ Իրոք ցանկություն չեմ ունեցել։ Մի չհասկացա տենց էլ իմ հետ ինչ եղավ, բայց մի հատ պահ էր գալիս, երբ որ մի քիչ կինով ցած է ելնում կամ ինչ որ մի կարաոկե ակումբում էի գտնվում։ Ադամեր ուրախ պահերն էր, որ հնարավորություն ունեինք լսել։ Կամ ասենք ինչ որ մի ռեստորանում էի լինում, եթե մի հատ հնարավորություն էր ինձ ձեռքը ընկնում, այո, որ կարենամ երբեմն այդ միկրոֆոնով եկալում է եւ գնաց։ Կարոտում էի։ Իրոք կարոտում էի, բայց ու որ մյուս օր արթնանում է, ասում ես, հանգիստ։ Դու չպետք է երգես, ես մի հատ պահ եք գալիս, բայց հիմա ես շատ ուրախ եմ, որ սկսել եմ նորից, երգում եմ, աշխատում եմ։ Եվ շուտով իմ լավ հին երգերից մեկը նորից վերանորոգած, թազա ոճի մեջ։ Սիրված երգերից։ Այո։ Գաղտնիք չի, քեզ չեմ ուզում երգը, որը որ գրել է Մարտին Միրզոյանն ու Ավետ Բարսեղյանը։ Ինչ հետաքրքիր ընտրություն, ինչու հենց այդ երգով։ Իմաստավորված է, թե չէ, այնպես բաց չէ, բացարձակապես ուղակի սիրված երգ։ Իմ սիրելի երգերից մեկն է, որը որ ես ունեցել եմ։ Չնայած ես իմ բոլոր երգերնե շատ հավանում եմ։ Արմեն Մարտիրոսյանը կոմպոզիտոր օգնեց, որ այդ երգը եւս մի շունչ ունենա եւ շատ գեղեցիկ ոճի մեջ, որ սենց ջազային, ավելի շատ տանգոյոտ։ Օ, նման փոփոխություն է տեղի ունեցել երգի։ Ահա որ լավ եւ մեծ փոփոխություն է։ Եվ մոտավորապես երբ սպասենք։ Շուտով, որ մնացել է այնքան, որ միքս անենք։ Ահա։ Լազարոյին երբի էս քանի օրը։ Այնպիսի անուններ հնչեցին, որ առավել քան վստահենք, որ շատ գեղեցիկ աշխատանք է լինելու։ Բավականի Կարոս Արաֆյանն ամեն ինչ գիտար նվագել, օգնել է այդ հարցում, Դավիթ Նամաթևոսյան ջութակների բարձրները նվագել, Արտյոմ նվագել թավ ջութակ վիալանչելին։ Հիմա ով չի լսի այս երգը, ինձ թվում է արդեն որոնում է, որպեսզի գոնե հին տարբերակը լսի, հասկանա ինչի մասին է խոսքը։ Շատ լավ, իսկապես ուրախ ենք, որ այդպես էլ նոր երգով եք հանդես գալու։
Բայց ես կուզեի, որպեսի, քանի որ կան մարդիկ, ովքեր այս տարիների ընթացքում, եթե ձեզ չէին ճանաչվում կամ չէին հիշում, հիմա իրենք նոր են ձեզ բացահայտելու իրենց համար, կուզեի, որպեսի մենք մի փոքր անրադառնայինք ձեր անցած մասնագիտական ուղին, որովհետև շատ հետաքրքիր կերպով եք դուք դարել ի վերջո երկիչ և բավական հետաքրքիր մասնագիտական ճանապարհ եք անցել և լավ ուսուցիչներ եք ունեցել, որոնցից մեկը վերջերս ցավոք սրտի լքեց մեզ, այդ ամենի մասին կխոսենք, բայց խոսենք սկզբից։ Սկզբից ձեր ընտանիքը տեղափոխվել էր, դուք ապրում էիք Մոսկվայում և այնտեղ այն ձեր պատանեկությունն ու մանկությունը անցնում, և Դավիթ Մինասյանը այնտեղ ճանաչում էին իբրև պարող։ Սկզբից պարում էի, այո, պարում էի, լատինոամերիկաններն էի պարում, հետո մի 3 տարի պարեցի, բավականին լավ հաջողություններ ունեի, մեդալներ, դիպլոմներ, գրանպրիներ, չեմպիոնսկի տիտուլներ, որ սախտունը պետ պատվոգրերն են։ Ես գիտեմ մի պատմություն, որ երբ դուք պետք է պատվոգրերից մեկը ստանայիք, այնտեղ ինչ-որ հայերեն դժվար եք խոսել և այնտեղ մարդ ասել է, չես ամաչում, դու հայերեն դժվար ես խոսում, դու հայ ես, իսկ դուք պատասխանել եք, այո, ես դժվար եմ խոսում, բայց իմ շնորհիվ մեր դրոշն է բարձրանում այս երկրում և ես անընդհատ մեր դրոշը ներկայացնում եմ։ Դա Գերմանիայում է եղել, բայց այդ վաղ արդեն երկում էի։ Այդ վաղ Բերլինում էի։ Այդ ժամանակ երկում էիք, այո։ 2005 թվականներ, եթե չեմ սխալվում։ Հետո բայց ես ունեմ մի հարց, ես քանի որ դուք իմ վաղեմի ընկերն եք, ես չէի կարող չոք տվել այդ առիթից և ձեր մայրիկի հետ իհարկե չզրուցել, իսկ մայրիկին երևի շատերը ճանաչում են, գիտեմ, որ գերակտիվ կին է, որ մամա, այո, բոլորիս կյանքում շատ գերակտիվ մասնակցություն ունի, և կար մի պատմություն, երբ Զվարթնոց խումբը Ռուսաստանում գործում էր, նաև իր շնորհիվ ձեր մայրիկի, հիմնականում շնորհիվ ձեր մայրիկի, և համախմբում էր հայ մանուկների և երիտասարդների այդ գաղափարի շուրջ, ազգային, ազգագրական երգեր, պարեր և այլն և այլն, դուք հանդես եք գալիս միայն և միայն իբրև պարող, և ձեր մայրը անգամ չգիտեր, որ դուք երգում եք։ Ճիշտ ասած, ես ուզում եմ, եթե դուք հիշում եք, ինձ պատմեք այն դրվակը, երբ դուք առաջին անգամ ձեր մայրիկին համոզեցիք, որ դուք ուզում եք դուրս գալ բեմ և երգել։ Լատինոամերիկյանից հետո, երբ որ իմ զույգս Լարիսան, երբ որ դադարեց պարելը, ինձ համար դժվար էր ուրիշ պարտներ գտնել, որոշեցի թարգեմ, էլ չպարեցի։ Այդ վաղ բացվել էր արդեն մամայի Զվարթնոց այս դիտական կենտրոնը, գնացի մամայի մոտ ու սկսա պարել հայկական ազգագրական պարերը, ու շատ նուրբ էի, չգիտես, խիտ պարում, դե վսյոտքի լատինոամերիկյան եմ պարել։ Մաման միշտ ճղայնը մեր ասում է, չեն պարում։ Ես հիմա չեմ պատկերացնում, որ լատինոամերիկյան պարեր եք պարել։ Չէ, բավականի մեծ հաջողություններ եմ ունեցել։ Վստահ եմ, որ այդպես էլ կլիներ։ Բայց եղել է փոքր ժամանակ, փոքր ժամանակ։ Հետո պարելու հետ միասին, երբ որ եկավ իմ առաջի ուսուցիչը Արմեն Վլադիմիրович Գևորգյանը, որպեսի վակալի դասարան բացվեր Զվարթնոցում, ըտեղ երգեցի առաջի անգամ և տենց զարմացան մաման էլ, Արմենն էլ, ու տենց տարան ընդունեցին Գնեսինի անվան ուսումնարանը, 13 տարեկան, չէ, 12 տարեկան էի, սովորում էի պատգատավիցի լինի առաջի կուրսի նախապատրաստական կուրսերում։ Իդեպ ներողամիտ լինի մեր հեռուստադիտողը, մեր հյուրը իր կյանքի մեծ մասը ապրել է Ռուսաստանում և հայերենը իհարկե մի փոքր ավելի պարզ կլինի։ Այո, նախապատրաստականում էի և դպրոցում էի սովորում այդ վաղ 12-13 տարեկան ու դենց սկսվավ։ Գնեսինի համասարան բավականին անվանի երաժշտական ուսումնական կենտրոն է, այդ տարիների ընթացքում ինչ ձեռբերումներ եք ունեցել և հիմքերը արդյոք իսկապես դրվել են այդ։ Դրվել է, որովհետև Գնեսինի անվան ուսումնարանում ես սովորում էի ջազվի վակալ, դրանից հետո երբ որ ես տեղափոխվա ընդունվեցի ինստիտուտ սովորիմենների իսկուստու, այնտեղ արդեն ժամանակակից արվեստի ինստիտուտը, այդտեղ արդեն իմ մոտ էստրադնի բակալ էր, բայց ես ստացա այն ուսումը, որը որ ինձ պետք էր, ես ջազ էի երգում։ Ես դա էի ուզում ասել, իսկ ինչու հիմա ջազ, ինչ եք անդառնում։ Ես շատ տարբեր ոճերի երաժշտություն եմ լսում մեքենայիս մեջ, անգամ երբ որ մի հատ ես վերջերս նկատել եմ, մի հատ հիվանդություն եմ ձեռք բերել, հենց մի հատ լավ երաժշտություն եմ մեքենայիս մեջ լսում, մի անգամից, չգիտեմ, Instagram-ը բացում եմ, live եմ անում ու տենց քշելով
եկտեմ բայելում ու Instagram-ով live եմ անում։ Տարբեր ոճերի երաժշտություններ սիրում եմ ու լսում եմ։ Բայց կատարում եք։ Կատարում եմ ավելի շատ ռուսերեն, որովհետև ռուսերեն ինձ ավելի ձեր մտածողությունը։ Այո, եւ հայերեն էլ եմ երգում։ Ես չեմ ամաճում հայերեն երգելուց կամ չեմ դժվարանում։ Ուղղակի ավելի շատ ռոմանսային ռոմանսները ավելի շատ եմ։ Այսինքն կարող ենք ասել, որ ռոմանսի ոճը ավելի է ձեզ։ Այո։ Հոգեհարազատ։ Այո։ Տեսնեք ինչ բառեր եք օգտագործում։ Ունեմ։ Ահա, փաստորեն այդ ոճն է ձեզ հոգեհարազատ, այդ իսկ պատճառով ջազ ոճին չեք անդրադարձել։ Չեմ անդրադարձել, երևի վերջին անգամ երգել եմ 16-17 տարեկանում, երբ որ չգիտեմ քնությունն է երևի հանձնում ընդունվելուց ինստիտուտում։ Իսկ չի լինում տենց հետաքրքիր կայց, որ ցանկություն առաջանա նման ոճի մեջ հանդես գալու նոր երգ։ Բացարձակապես չէ։ Որովհետև նոր եք վերադարձել, կարելի ասել, հա, այս ասպարես նոր եք վերադարձել եւ գուցե ինչ-որ տենց փոփոխություն կարիք լինի։ Դե դրա համար էլ քեզ չեմ, դրա համար էլ քեզ չեմ ուզում երգը վերանորոգեցինք, կոպիտ ասած, փոփոխություն արեցինք ավելի ջազի մեջ։ Հա, փաստորեն կան ջազային երանգներ։ Կա նման բան կա ու եւ շնորհակալություն եմ այդտում մայստրոյին Արմենին Մարտիրոսյան, որ իր ոգին դրեց այդ երգի մեջ։ Լավ, իսկ հիմա եւ վերադարձել եք եւ երգում եք։ Չեք համարում, որ այդ տարիները 6, 7, 8 տարին կորցրած են եղել։ Դժվար չէ նորից, որովհետեւ յուրաքանչյուր ասպարեզում, երբ լինում է դաթար, անգամ 1-2 տարվա, ես ինքս դա գիտեմ, բավականին դժվար է վերականգնվելը։ Ես աշխատում եմ ռեստորանում այս պահին, երգում եմ ռեստորանում եւ պատկերացնում եք 9 տարի դու չերգես, անգամ բերան բացած չլինես, տենց մեկում եք 7 տարի առաջ դու երգել եք բեմի վրա։ Մի անգամ եմ երգել, էլ այդ 10 օրն եմ երգել, երբ որ մենք ուրախ խաղերին էինք, բայց բարձացաբեմ եւ սկսա երգել, ոնց որ առաջին անգամ երգի, մի հատ պահեր գալի, որ չէի կարում երգել։ Ու կամած, կամած ամեն ինչ ընկավ իր տեղը։ Շատ էի դժվարանում երգել այդ երկար տարիներ, որ չես երգում, խնդիրներ ես ունենում։ Հոգեբանական։ Չէ, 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 մասնագիտական, մասնագիտական, այո։ Եվ հիմա թութու։ Լավ։ Ամեն դեպքում շատ հաճելի է փաստել, որ դուք վերադարձել եք, երգում եք եւ իհարկե արդեն հնարավորություն ունենք տեսնելու ձեզ բեմի վրա, կարճատև դադարից հետո մեկը վերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը, մնացեք մեզ հետ, իմ հյուրն է երգիչ Դավիթ Մինասյանը։ Հաղորդման հովանավորներն են Greco Windows-ն Doors ընկերությունը, Cars for You ընկերությունը, Nicole Bakhti Aida բրենդը։ Քին բարի երեկո, եթերում Postscriptum-ն է եւ իմ հյուրն է երգիչ Դավիթ Մինասյանը։ Քանի որ խոսում էին երկարատև դաթարից եւ դրանից հետո վերադառնալուց, պետք է փաստեմ, որ այս ասպարեզում բավականին դժվար է լինել բաց սիրտ գնահատող եւ ուրախացող ուրիշների, չգիտեմ, ձեռբերումներով։ Ձեր պարագայում ես գիտեմ, որ դուք շատ սիրտը բաց անձնավորություն եք եւ անգամ մեր ընկերներից մեկը մշտապես ձեր մասին ասում է, որ դուք անժամացույց ընկեր եք։ Կատացման։ Այո, եւ ժամացույց չունի դավան։ Ահա, եւ շատ ու շատ ձեզ ճանաչող մարդիկ կարող են դա կրկնել։ Լավ արտահայտություն է, ես այդ արտահայտությունը սարքեցի իմը, որովհետեւ ձեր պարագայում ես էլ կարող եմ դա ասել։ Եթերում դուք ով ենք խոսում, այդպես է։ Կարքա։ Եվ այդ ուրիշի հաջողություններով ուրախանալու ունակությունը։ Ես միշտ եմ ուրախացել իմ ընկերներով, եթե ինչ-որ մի լավ բան ա եղել կամ անգամ վատ բանով էլ ես միշտ, եթե չեմ կարողացել օգնել, հետները հավասար տխրել եմ։ Դա իմ մեջից ա, իմ դաստիարակությունն ա միգուցե, ու միշտ պատրաստ եմ իմ ընկերների հաջողություններով ուրախանալ, ընկերներիս օգնել, քանի որ ես էլ եմ ինչ-որ մի հաջողությունների հասը ըստ ընկերների շնորհիվ։ Որովհետև առանց ընկեր, երբ որ ես իմ առաջի քայլերն էի անում դեռ 2006-7 թվականներին, երբ որ գնացի Երևան եւ սկսեցի ծայնագրել երգերը, եթե չլինեին իմ ընկերներս, ես չէի կարող ոչ մի բան ներկայացնել իմ հանդիսատեսին։
նույն ռադիոկայանները, նույն հեռուստակայանները, նույն մեր երաժիշտները, բոլորին շնորհակալ եմ, որովհետև եթե նորից եմ կրկում իրանք չլինեին, ես ոչ մի բան չէի կարող. Բայց ձեր պարագայում շատ տարօրինակ է եւ դժվար անցնելի, որովհետեւ դուք մարդեկով հաղթական ճանապարհ է ունեցել եւ թե պարարվեստի բնակավարում, թե երկարվեստի, որովհետեւ յուրաքանչյուր մրցույթ, որտեղ դուք մասնակցում եք, դուք վերադառնում եք միայն եւ միայն հաղթանակով եւ իհարկե կային էլի հայ մանուկներ, ովքեր այդպես էին, ոչ ձեր պարագայում կար եւս մի հետաքրքիր հանգամանք ձեր մայրը Եվ դուք մշտապես փորձել եք ձեր մայրիկի ստվերից դուրս գալ լինել առանձին եւ ընդհանրապես այնպես լինի որ կապ չունենաք ձեր մայրիկի հետ այդ ասպարեզում որովհետեւ դուք շատ համառորեն համարում եք որ եթե մայրիկը տարածվում մարդիկ այլևս չեն հավատա որ այդ ձեռբերումը հենց ձերն է եւ շատ հաճախ ձեր պատճառով ձեր մայրիկը ընդհանրապես չեր շրջագայում ձեզ հետ որպեսզի դուք միայնակ գնաք ձեր մրցանակով վերադառնաք որ արդյոք պետք է մարդկանց ապացուցել որ դա դուք եք ապացուցելու ստեղ Չէ՞ որ դուք գիտեք, որ դա ձեր հաղթանակն է, ձեր մայրը կապ չունի։ Ես եւս մեկ անգամ ես շնորհակալ եմ իմ ծնողներին, այն ինչ որ տվել են ինձ համար, այն ինչ որ չեն էլ տվել, էլ եմ շնորհակալ։ Բայց մաման բավականին մեծ դեր ա խաղացել իմ կյանքում, իմ այսպես ասած գործունեության կյանքում, հա, եթե մաման չլիներ, ես այսօր չէի երկելու։ Ես այսօր արվեստի մեջ չէի լինի, բայց միշտ ասել եմ մամա, էսի իմ գործնա մի խառնվի։ Հիմա մաման շուտվանից արդեն երկար տարիներ արդեն գիտի, որ ինքը չպետք է խառնվի։ Երբ որ անգամ երկեի ձայնագրում գալիս է դուն, ասում եմ՝ «Մյատ լսի լավա եղել»։ Ինքը բնականաբար ասում էր, որ ոչ, լավ չի եղել։ Օկեյ, եթե մաման ասում է լավ չի եղել, ուրեմն լավ է։ Պրինցիպ է ընդգնում, էլի է, որ չէ, ուրեմն չեմ փոխելու, սենց համանալու երկը։ Ահա։ Բայց ինձ Էսկովեր շահում։ Ես։ Էսկոպես։ Այո, ես։ Մամայի հետ ես մայրիկին առանձին եթերից հետո ես կհարցնեմ իհարկե եղել են դեպքեր որ վիճվել ենք ու ասենք բավականի երկար օրեր իրար հետ չենք խոսացել բայց նորմալ այդ է ձեր ամենանվիրյալ երկրպագուն որքան գիտեմ ձեր տատիկն է եղել միշտ տատին ալա տատին ուրեմն ինչքան եթերների եմ ես եղել ինչքան ասենք հաղորդումներին եմ մասնակցել ինքը ամեն ինչ ունի ձայնագրած դեր կասետների վրա հետո մի օր ես DVD ապարատ առա բերեցի տուն դրեցի իրան ցույց տվեցի ոնց կարելի է ձայնագրել DVD վրա արդեն այդ եթերները դաժե DVD-ների վրա բավականին մեծ արխիվներ ունի տատին ես իրան երկար տարիներ եմ ցանկանում Երջանիկ մարդ եք, այո, առողջություն եւ երկար տարիներ, իսկ այս նոր երգը արդեն լսել է, տատին գնահատել է։ Ոչ մեկ չի լսել, որովհետեւ դեռ ստուդիայում է, Լազարոյի մոտ է, այ մնում է մեն միայն միքսը ավարտվի։ Բայց առաջինը խոստանում եք, որ տատիկն է լսել։ Բնականաբար առաջինը միանգամից գնում է Երևան, մամային, տատին, քրոջս լսում են, սա նորմալ է։ Դուք անցել եք բավականին հետաքրքիր եւ դժվար ուղի, որով ցավոք սրտի շատ ու շատ հայ երիտասարդներ են անցնում։ Երկրից երկիր տեղափոխվելը այդքան էլ հեշտ ընթացք չի, հատկապես երբ դու ինչ որ այն տարիքում ես եւ արդեն ունես քո ընկերների ընկերական միջավայրը եւ նոր միջավայր, նոր երկիր, այլ լեզու, այլ մտածողություն, այդ փոփոխությունները ինչպես են ձեզ փոխել կամ ինչպես են ձեզ կոփել։ Փոփոխությունը երբ որ ես տեղափոխվեցի Լոս Անջելոս Մոսկվայից այնց մի օր երբ որ արդեն թղթաբանությունները պատրաստ էր ես երկար տարիներ գնում էի գալիս էի որպես տուրիստ հայրս ասում էր դու էլ չհասկացար դու որտեղ ես ապրում մեկ ստեղ ես մեկ Մոսկվա ես մեկ Երևան ես մեկ Հայաստան այո տարբեր նախագծերի եք մասնակցում Երկու աստղից հաստատ ձեզ կհիշեն շատ-շատերը։ Երկու աստղից երբ պարում էին աստղերը, բայց տենց էլ չեղավ այդ էֆիրը։ Չի գիտես կի պարինք տենց էլ չեղավ։ Թղթաբանությունները եղավ, ես պրոստը որոշեցի այդ վաղտել արդեն աղջիկս ծնվել էր, ես ասի «Վсё, գնացի Ամերիկա, ես այլևս այնտեղ եմ ապրում»։ Ու բավականի շատ եմ դժվարություններ տեսել։ Երբ որ տուրիստ էի, ամեն ինչը հեշտ էր, ամեն ինչը լավ էր։ 3 ամիս, 2 ամիս մնում էր, գնում էր հետ հայրենիք կամ Ռուսաստան, բայց երբ որ տեղափոխվա, ուտված զգացի, որը որից հետո բավականի շատ բաների մեջով եմ անցել, ոչ միայն անցնում եմ, բայց երբեք
ծնկի չեմ ընկել։ Իշ շնորհիվ իմ ընկերներին միշտ կողքս կայնած են եղել։ Այն ամենադժվար պահին եմ, որ արդեն պետքա ծնկին կնեմ, որ հանձնվում եմ, միշտ ասել են։ Ես երբեք չեմ պատկերացրել, որ դուք այն տեսակն եք, որ հնարավոր է մտածի, որ կարող է հանձնվել։ Լինում է այդպես դեպքեր, բայց մի հատ շատ լավ ընկեր ունեմ, Վահիկը, ասում է, ապեր, ասում է, այդքան խնդիրների մեջով, որ դու անցել ես, ասում է, ո՞նց ես անում, էլի։ Ասում է, առավոտյան կանգնում ես հայելու դեմ, ասում ես, ամեն ինչ պատահ, բայց հետո ինչ, գնացինք, սենց ես անում։ Չգիտեմ, Աստված ինձ սիրում է։ Փառք Աստծո, Աստված առաջ այդ խնդիրները իհարկե կպակասեն, բայց հնարավոր է, որ ձեր բնավորությունից է նաև, որ ինչ-որ խնդիրներ են առաջանում, որովհետև դուք չեք կարող առանց ինչ-որ տենց հետագրքիր իրադարձությունների ապրել, համեմում եք ձեր կյանքը։ Հանգիստ, հանգիստ չեմ կարող ապրել, միգուցե ինչ-որ տենց։ Ինքներդ եք ստեղծում այդ խոչընդոտներն ու դժվարությունները, որ հերոսաբար հաղթահարեք։ Կարա լինի, այո։ Դա ինչ է, ստեղծագործական էության ինչ-որ մտքի տեսակ, իմ տեսակն է, ես վերջերս էլ ինչ-որ տես մտ խնդիր էր առաջացել, մեր ջութակը առաջացրել երևի։ Չէ, միամիտ առաջացավ այդ խնդիրը, հա, ասես Դավիթի հետ էի Մաթեոսյան ջութակը արմել, իմ շատ լավ ընկերոջ, ասացի, ասում Դավո, ես ի՞նչ կատարում, չեն թողում հանգիստ ապրեմ, ասում ապեր, ասում ես եմ հանգիստ ապրում, դու հանգիստ չես ապրում, այսինքն սա խնդիրը ինձանից է գալիս։ Իսկ եթե այդ էներգիան և այդ փոփոխությունների ցանկությունը, այդ էմոցիաների դրսևորումները դուք բերեք դեպի երկարվեստ, կարող եմ ենք նոր ձայնասկավառակի արժանանանք ի վերջո։ Հնարավոր է, հնարավոր է, ասում է, մի հատ հին խոսքը, ասում է, եթե ընկնես, ընկնես երկու պրոբլեմի հետևից, ոչ մեկը չես լուծի, սկզբից այս մեկը ավարտիր, անցի մյուսին։ Հիմա դրա համար չեմ ուզում եմ հասկանամ, որն է ճիշտ, դրա համար է մի քիչ սենց երկար ձգվում, բայց համենայն դեպս շատ շուտով կարևորը երկը, առաջինը, դժվարը սկիզբն է, կարևորը սկիզբն է, առաջի երկը թող պատրաստ լինի, հետո արդեն խելքի կգամ։ Եվ շատ լավ է, որ սկիզբը արդեն իսկ դրված է։ Սկիզբը դրված է դեռ մի քանի մի 8 ամիս առաջ էր պատրաստ, դա իմ թամբալությունն է, մի քիչ շատ թամբալ եմ, առաջ օրինակ մի 10-11 երկու տարի առաջ, 15 տարի առաջ, երբ որ մի հատ երգ էինք ստեղծում, շատ արագի մեջ այդ երգը պատրաստում է և մատուցում է հանդիսատեսին, ռադիոկայաններում արդերկը, ստեղ մի քիչ ուրիշ է, ստեղ ես մի քիչ շատ եմ թամբալացել, որ դաժե ծնողներս են ասում, որ մենք ես չենք ճանաչում, ես դու չես, բայց նորմալ է։ Ամեն դեպքում շատ ուրախ ենք եւ պետք է ասենք բարի վերադարձ, մենք ձեզ սպասում ենք։ Սիրելի հեռուստատեսող, կարճատև դադարից հետո մենք վերադառնում ենք եւ շարունակում ենք մեր զրույցը, մնացեք մեզ հետ։ Հաղորդման հովանավորներն են Greco Windows-ն Doors ընկերությունը, Cars for You ընկերությունը, Nicole Bakhti Aida բրենդը, Եթերում կրկին Պոսկրիպտումն է, իմ հյուրն է Դավիթ Մինասյանը։ Դավիթ, մենք զրույցի ընթացքում պարբերաբար անդրադարձանք մեր ճանապարհորդությանը, շրջագայությանը և տարբեր քաղաքներում ելույթներին, շատ հիշվող իհարկե շրջագայություն էր, բայց հիշվող էր։ Եկանք հասանք թույլ տեղերից։ Այո, եկանք հասանք ձեր ամենաթույլ սրտի դարերին, այսպես ասեմ, այդ շրջագայությունը առանձնահատուկ էր ձեզ համար և ձեր շնորհիվ նաև հետաքրքիր գույն ու երանգ ստացավ նաև մեր շրջագայությունը, որովհետև հենց այդ օրերին դուք հայրիկ դարձաք և օվկիանոսից այն կողմ նոր կյանք, նոր շունչ, ինչ-որ նոր իրավիճակ, իսկ դուք հեռվում ինչ-որ ճանապարհների մեջ, տարբեր բեմերի, ծափահարություններ եւ այլն, բայց ձեր ուշք ու միտքը այդ փոքրիկ էակներ եւ տարիներ անց ես մեծագույն ուրախությամբ անընդհատ ֆիքսում եմ, թե որքան լավ հայրեք դուք։ Հաղորդման ընթացքում դուք նաեւ շեշտեցիք, որ դուք վերադարձաք Միացյալ Նահանգներ մշտապես մնալու համար, որովհետև արդեն հայրիկ էիք դարձել և չէիք կարող պարզապես մնել։ Ինձ կասեք այդ փոքրիկ էակը, ձեր շարունակությունը, ձեր անմահությունը, հա, այս երկրագնդի վրա,
ինչ նշանակություն ունի ձեզ համար եւ ինչ է ձեզ տալիս Անյուկս իմ ամեն ինչն է քանի որ իմ թույլ տեղս է որովհետեւ երբ որ ինքը ծնվել էր մենք յուրախաղերի ենք բոլորս նայում ենք իր առաջին լացը խոս 4-5-6 օրական էր ինքը փոքրիկ էր ամեն օր մենք ամեն երեկո եւ ամեն առավոտ մենք թազա նկարներ ենք ստանում Լոս Անջելոսից ու բոլորս ճանապարհին online նայում ենք ոնց է փոխվում օրեցօր ու տենց երբ որ մեր յուրախաղերը վերջացավ ես պետքա մտնեի դեսպանատուն քանի որ ես չուզեցա խախտեի վիզայի օրինական այդ դաշտը բնականաբար ես կարծեցի վիզա կտան տուրիստական առաջի դեպքը չի ես բավականին շատ վիզաներ եմ ունեցել ամերիկայի չգիտես խի ինձ հատկազ արին մերժեցին վիզան բնականաբար ասում գնում երեխուս տենամ 10 օրով գնամ տենամ հետ գամ չեմ մնալու եկայի թղթաբանությունները ու նվիրյալ հայրիկ եք չթողեցին հասկացել եմ եւ երբ որ առաջի անգամ ես տեսա իմ երեխային ինքը տարի 7-8 ամսական էր Այսինքն ես այդ գրեթե 2 տարի Skype-ով էի երեխու հետ խոսում։ Ընկերներս ասում են մի քիչ էս որ շանակվի երեխեն մեծանա կասեն papa-ի տանը ոնց է դու ասի Skype։ Ու երբ որ առաջի անգամ ես իրան հանդիպեցի, ինքը լացեց, ասենց չճանաչեց, մոտս էլ չեկավ։ Շատ արագ Skype-ը միացրեցի։ Գնացի այն սենյակ, Skype-ով հետս խոսած, կամաս-կամաս մոտիկացա, նայեց Skype-ին, նայեց ինձ, ու նոր եկավ գիրկս։ Ժամանակակից իմ թուլությունը սա, այո, որովհետև ես աշխարհի չափ իրան սիրում եմ ու զգում եմ ռիթմ ունի, սլուխ ունի։ Շատ լավ պարում է, երգում է, բայց այդքան էլ փոքր ժամանակ, ինչքան ֆալշ ակորդներ կան, ինչքան ռիթմից դուրս ուդարներ էի մատակարարում իրան, որ սլուխ չունենա։ Բայց ինչի՞։ Չոք չի ուզում, որ ոչ պարող դառնա, ոչ էլ։ Գուցե չի դառնում, բայց ամեն դեպքում կրթված մարդ կլինի եւ բայց քանի իր մաման քանի որ պարուի է եւ ունի իր բարարբեստի դբրոցը եւ իր papan երկիչ է, երաժիշտ է։ Փոքրիկը տարբերակ չունի ուղակի արվեստի մեջ։ Ես կասեի ինքը ավելի շատ երգում է, քան պարում։ Բայց ես ուզում եմ մեկ այլ հարց տալ։ Ես գիտեմ, որ դուք շատ խանդոտ եք։ Դուք խանդոտ եք երևի թե մանկուց, մայրիկի նկատմամբ, քույրիկի, անգամ ընկերների նկատմամբ բավականին դից ինչ-որ խիստ արտահայտություններ կարող եք անել։ Հա, հա, եթե մի բան դուրս չեկավ, կարող եք նույն պահին։ Հայր։ Ինչպես եք հաղթահարում այդ զգացողությունը, հատկապես որ ձեր բալիկը մեծանում է եւ օրեցօր այդպես շփաթը մի անգամ ինչ որ այդպես բան եմ լսում, որ դբրոցում թեկուս մի հատ, չգիտեմ, ինչ որ մի տղա երեխա նվեր է անել կամ ինչ որ, ահա, այդպես նման մի բան, ինչ որ նկարվում են բան, օքեյ եմ հələ որ, բայց պահեր կա, մի քիչ ծանր եմ տանում։ Բայց արդեն բեմի վրա եք տեսնում ձեր աղջնակին, արդեն նայելույթները։ Մի քանի ամիս առաջ էր առաջի անգամ ինքը բարձացավ բեմ եւ երգեց, ես ուղղակի հպարտությունից չգիտեի ինչ անեի։ Ուրախացա, բայց նորից եմ կրկնում, չեմ ուզենա որ ինքը երեք չի լինի։ Բայց եթե ինչ որ մի առժամանակ անց դուք հասկանաք, որ այդ երեխան ունի բացառիկ ունակություններ։ Չարսինչ։ Ոչինչ չեմ կարող անել այլևս։ Իսկ հայրիկը խիստ է, թե դեռ ձեր աղջիկ։ Ոչ, ինքը գիտի papa-ի հետ, ինքը ամեն ինչ էլ կարող անի, մեկ-մեկ հերո աղջիկ ասենք, այնպես բաներ են կանոն, որ զարմանում են մարդիկ։ Մենք իրար հետ կարող ենք բոքս կպնենք, մենք իրար հետ կարող ենք երգենք, մենք իրար հետ կարող ենք լիքը քաղցր ուտենք, ես էլ եմ քաղցրակեր, ինքն էլ է քաղցրակեր։ Անյոք ի՞նչ են կանոն։ Գնանք մարուժնի ուտենք։ Գնացինք, ես էլ եմ ուզում։ Դե ինչ որ ասենք ամեն օր կարող եմ այնպես մի բան որոշենք երկուսով անել։ Բայց փաստը մնա փաստ, որ ես իրան մեկ օր չտեսնեմ, չեմ կարա։ Անկամ ես պետք է իր հետ FaceTime, չգիտեմ, հեռախոսով խոսեմ, իրան տեսնեմ։ Բնականաբար մենք հեռախոսով իրար հետ վիճվում ենք, որտեղ ինքս ասում ես մուլտիկ եմ նայում։ Ասում ոչինչ, պատի հետս խոսաս, հետո գնաս մուտիկ նայես։ Ատենց վիճվում ենք իրար հետ, բայց հետո բարիշում ենք։ Իսկ կան արդեն ինչ որ պահեր, երբ դուք իր հետ զրույցի ընթացքում, վեճի ընթացքում
հիշեք ձեզ եւ ձեր մայրիկին եւ ինչ որ սիտուատիվ բաներ լինեն, որ նմանեցնեն։ Լրիվ իմ մանկությունը, ես դաժե կասեի ավելի ակտիվ։ Ես գիտեի ինձնից տատիկիս եւ ծնողներիս պատմածով, ես բավականին շատ չար եմ եղել, չար երեխայի։ Բայց Անյուկս ոչ թե չար, ինքը շատ ակտիվ է ու մեկ-մեկ որ տենց խնդիրներ են ունենում իրար հետ, մայրս ասում է, շատ լավ է քեզ, տեղին է, որ հասկանաս, ես ինչեր եմ քաշել քո ձեռքը։ Ես դուք ասում եք, որ դուք ակտիվ եք եղել, չար եք եղել եւ այլն, բայց ձեր բնավորության մեջ չափաբաժնի ամենամեծ մասը ձեր բարությունն է։ Ձեր աղջիկն էլ է այդպիսին։ Շատ բարի է։ Չգիտեմ, ձեռքը, եթե ինքը զգա, որ ինչ-որ մի երեխայի, չգիտեմ, ինչ-որ ինքը ունի այս պահին իր ձեռքերում, եթե իրան հարկավոր է, ինքը կտանի կտայի ինձ քաշել։ Ես էլ էի տենց, հիմա էլ եմ տենց, բայց մի հատ պահ գալի, որ հասկանում ես, չէ, սկզբից քո ծառը պետք է ջրես, չէ։ Հա, բայց կա մի հետաքրքիր բան, որ ես էլի, եթե վերադառնամ ձեր մանկություն, անկախ նրանից, որ դուք ապրում էիք Ռուսաստանում, անկախ նրանից, որ ձեր պայմանները շատ լավն էին, հետաքրքիր այն էր, որ դուք չէիք մոռանում, թե Հայաստանում մարդիկ ինչպես են ապրում։ Եվ անընդհատ համեմատականներ եք տարել փոքր ժամանակ եւ ցանկություն եք հայտնել, որ ինչու Հայաստանում ցուրտ է, պետք է այնտեղ էլ տակ լինի, ինչու այստեղ մարդիկ չգիտեն, որ մենք այնտեղ դժվարություններ ենք կրում, կամ ինչու այստեղ անընդհատ լույս վառված, իսկ այնտեղ չունեն մարդիկ լույս, պետք է անել այնպես, որպեսզի այնտեղ էլ ունենան։ Ձեր այդ մտքերը կառուցողական ու հետաքրքիր երբևէ չեմ բերել ձեզ դեպի այն միտքն ու գաղափարը, որ դուք զբաղվեք, օրինակ, ուրիշ հետաքրքրություններ ունենաք եւ գնաք ավելի տենց մարդասիրական, համամարտկային ինչ-որ ուղղություն ունեցող գծով, որպեսզի կարողանաք իսկապես օգնել, որովհետեւ ձեզ ճանաչելով եւ ձեր մտածողությունը իմանալով ես մտածում եմ, որ մենք գուցե եւ լավ քաղաքական գործի չենք կորցրել։ Չէ, ես քաղաքական գործից չէի կարող լինել, հասարակական գործի չմարտով։ Մայրս ուզում էր, որ ես բժիշկ դառնայի, բայց ցավոք ես դուք չէիք ուզում։ Փոքր ժամանակ, փոքր ժամանակ ես արուն էի տենում, վախում էի արդեն։ Բնականաբար չէր ստացվի։ Հիմա չեք վախելու։ Չէ, հիմա մեծացել եմ։ Ես ամեն տարի փոքր ժամանակ կապչունի ես Մոսկվայում եմ ապրում, ես ամեն ամառվա արձակուրդներին դպրոցական ես միշտ եղել եմ Երևանում։ Ընթացքում ձմեռնել եմ եղել այդ ցուրտում ու տարիները ես տեսել եմ, բայց ես կուզենայի, որ այդ տարիներին բոլորն էլ լավ իրանց զգային, բոլորն էլ լավ լինեին, բոլորը ոչ մեկ ոչ մի տխրություն, ոչ մի ցավ չտեսնեին, բայց ցավոք ժամանակներն էր այդպես։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ ես ասենք Ռուսաստանում լույս եմ տեսել, իսկ Երևանում լույս չկար, հավատացեք, ես Ռուսաստանում ապրել եմ, ես մեծացել եմ այն շրջանում, երբ որ եղել էր 90-ականները, եւ ես սովորել եմ ռուսական դպրոցում, որտեղ որ շատ վատ տարիներ էր Ռուսաստանի դպրոցների համար, երեխաները ինչ տարբեր տեսակի վատ անցումային շրջան էր, այո, եւ բավականին շատ վատ բաներ էր լինում մեր դպրոցում, բնականաբար ես չկայ դրանց մեջ, բայց ինչ մի հատ մի բան ալնում էր, չգիտեմ, դպրոցում մի բան ջարդում էր կամ մեկը, հա, ինչ ալնում էր, էդի մեր դասարաններ ու միշտ ասում են Մինասյան, Մանուկյան, Մանուչարյան, վստաց մենք եթե դաժե այդ օրը դպրոցում չենք եղել, բնականաբար մենք մեղավոր ենք, պապան շատ է տանջվել ինձ ձեռք։ Եվ պապան եւ մաման ոնց որ պապան հիմնականը, պապան էլ ռուբլնիկա փոխը, չգիտեմ, շիտը, լուսը, որ ապահովի դպրոցի, որովհետև ինչ էի կարել, հեռացնում էին ինձ, ինչ շատ շատ լավ չբացահայտենք, որովհետև մենք այսօր ներկայացնում ենք ռոմանտիկ գեղեցիկ ձայնով, հետաքրքիր տեմբրով երգչի, ով որ վերջապես կրկին երգում է, եւ հաղորդման ավարտին ես կուզեի, որպեսզի դուք ասեիք, ինչ է ձեզ համար Հայաստանը։ Որովհետև հաղորդման ընթացքում դուք շատ հաճելիորեն նշեցիք, երբ ես վերադառնում եի հայրենիք կամ Ռուսաստան, թեև դուք ձեր կայացման փուլը, հա, անցկացրել եք Ռուսաստանում, հայրենիքը միևնույն է
Հայրենիք է։ Երբ որ ընկերներով հավաքվում ենք հիշոմի խնջույքների Մոսկվայում, մի քանի ժամ հետո որոշում ենք գնալ Հայաստան։ Գնալ Հայաստան։ Եվ մենք տոմս առնում ենք ու գնում ենք Երևան։ 10 օրով մի շաբաթով նորից հետ ենք գալիս։ Ես ամիսը 1 Երևանում էի, պահեր եղել։ 2 ամիսը 1 Երևանում էի։ Ես միշտ եմ սիրել իմ Երևանը, ես միշտ եմ սիրել իմ Հայաստանը։ Ես Հայաստանի, Հայաստան եմ ծնվել, ես հայ եմ ու ես հպարտ եմ, որ ես հայ եմ։ Երբ որ Ռուսաստանում իմ ազգանունը հնչում էր, թե դպրոցում, թե ինստիտուտում, թե որոշ մի վայրերում, տարբեր հարթակներում, որտեղ ծանոթանում էր հայկական դրոշը, այո, երբ որ ասում էին Մինասյան, եւ այդ Յանը կապ չունեցի իմ ազգանունն էր, թե որևէ մի մեկի ազգանունն էր, երբ որ Յանով էր ավարտում, ես հպարտանում էի։ Ես եւս մեկ անգամ ասում եմ, ես հպարտ եմ, որ ես հայ եմ։ Հուսանք, որ ձեր վերադարձը չի ավարտվի պարզապես փոքր բեմերով, եւ ձեր անազգանունը գուցե կրկին հնչի եւ գուցե կրկին ծածանվի հայկական դրոշ։ Շնորհակալ եմ, կհնչի անպայման։ Շատ ուրախ եմ, որ զրուցեցինք, ուրախ եմ, որ վերադարձել եք եւ կրկին ու կրկին բարի վերադարձ։ Շնորհակալ եմ ձեզ, որ հրավիրեցիք եւ եւս մեկ անգամ ուզում եմ ասել, շատ գեղեցիկ եք, ինչպես միշտ։ Շնորհակալ եմ։ Ախ թե երկելի զրնգալ, ինչպես բահը ճրտուքի, ինչպես մանգաղը ցորենի արտում, դղրդալ ինչպես ջաղացը ճրտուն, եւ լռել ինչպես ստվերը շոքին, երկել ու մեռնել, ու եթե մի օր կասկած հարուցել, ապա բուրավետ այն հոտերի պես, որ մի ժամանակ սուր են զգացվել, դրա համար էլ արդ չեն զգացվում, ու եթե մի օր դժվար հասկացվել, ապա հինավուրց այն տոտեմի պես, որ մի ժամանակ լավ էր հասկացվում, ու եթե մաշվել, ապա հեսանվող մի դանակի պես, եթե հետ քաշվել, հաղթանակ տարած մի բանակի պես, եթե չհիշվել, չքնախ լեգենդի հեղինակի պես, ու եթե հիշվել, ժողովրդական եղանակի պես։ Պարույր Սևակի այս տողերով էլ այսօր կավարտեմ իմ հաղորդաշարը, ամենալավն ու բարին ընձեզ, ցտեսություն։